Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Civic-ի տաղավարում հյուրընկալել են Կորբելի կենտրոնի Ադրբեջանի հարցերով փորձագետ Տարոն Հովհաննիսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովհաննիսյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ֆրանկոֆոնիայի նախարարական համաժողովի ժամանակ մեր արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը իր ելույթում նշել է, որ ԵԱՀԿ մանդատի ներքո Հայաստանը պատրաստ է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի առանց նախապայմանների քննարկմանը։ Այս իրավիճակում առանց նախապայմանների բանակցությունները ինչ կարող է նշանակել։ Դա իհարկե հայկական կողմի ցանկությունն է, բայց Ադրբեջանը նմանատիպ ցանկություն չունի։ Այսինքն ռեալ ակնկալել, որ կգնա նմանատիպ բանակցային գործընթաց այս պահին հնարավոր չէ։ Բնականաբար հայկական կողմը պետք է պնդի միջազգային մանդատի շրջանակներում եւ առանց որևէ նախապայմանի բանակցություններ անցկացնելու վրա, բայց պարզ հասկանանք, Ադրբեջանը չունի նման մտադրություն, Ադրբեջանը ունի մտադրություն իր պայմաններով ինչ-որ պայմանագիր թելադրելու կամ պարտադրելու Հայաստանին պատերազմից հետո եւ անընդհատ դրա ուղղությամբ է փորձում աշխատել, դրան էր ուղղված նաեւ իրենց, այսպես ասած, այդ 5 առաջարկները իբր ուղիղ բանակցելու, իսկ ուղիղ բանակցությունը Ադրբեջանի համար նշանակում է, որ զուգահեռաբար Հայաստանը պետք է ուղիղ բանակցի Ադրբեջանի հետ, ուղիղ բանակցի Թուրքիայի հետ եւ Թուրքիան ու Ադրբեջանը համատեղ կփորձեն այդտեղ արդեն ճնշում գործադրել Հայաստանի վրա ու չի լինի որևէ միջնորդ կողմ, որին կարող է հայկական կողմը դիմել կամ որը այսպես հավասարազոր կամ չեզոք աչքերով կնայի կողմերի առաջ քաշած պայմաններին եւ ընդհանուր իրավիճակին։ Այս իրավիճակում բնականաբար ուղիղ բանակցություն ասելով Ադրբեջանը դա է հասկանում եւ մյուս կողմից հասկանում է, որ Հայաստանը պետք է հրաժարվի Արցախի իրավունքների համար պայքարից եւ դրա միջոցով կնքվի ինչ-որ պայմանագիր։ Բնականաբար նմանատիպ բան չի կարող լինել համենայն դեպս տեսանելի ապագայում, քանի դեռ Ադրբեջանը նմանատիպ քաղաքականություն է վարում։ Մարտի 17-ին մեր արտաքին գործերի նախարարը հանդիպել է նաև ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի հետ եւ որպես համագործակցության զարգացման արդյունավետ գործիք կարևորվել է անհատական գործընկերության գործողությունների ծրագրի իրականացումը։ Ինչ կարող ենք ակնկալել այս ծրագրի իրականացումից։ ՆԱՏՕ-ի հետ համագործակցություն մենք վաղուց ունենք եւ դա հիմնականում վերաբերել է կադրերի պատրաստմանը, խորհրդատվական աջակցությանը ՆԱՏՕ-ի կողմից։ Ես այստեղ այսպես խորացած մասնագետ չեմ, որպեսզի ասեմ այս իրավիճակում այս պահին ինչ կարող է իրականացվել, բայց նախկինում ամենայն դեպս նմանատիպ կերպով եղել է, մինչև պատերազմներ կար, պատերազմից հետո տեղյակ չեմ ինչ իրավիճակ է ՆԱՏՕ-ի հետ համագործակցության այդ առումով։ Դա հրամանադրում առաջադրում եւ այլն նմանատիպ սերժանտական կազմի ուժեղացում, այսինքն բազմաթիվ կետեր կան, որտեղ ՆԱՏՕ-ի հետ կարելի է համագործակցել եւ ներդնել բանակի բարեփոխումների ծրագրերում։ Խոսենք նաև Արցախում այս պահին տիրող հումանիտար թվաթարացման իրավիճակից։ Երեկ եւ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակ Զախարովան եւ Եվրախորհրդարանում Հարավային Կովկասի պատվիրակության ղեկավար Կալյուրանդը, այո, խոսել են եւ իրենց մտահոգությունն են հայտնել Արցախում տիրող հումանիտար այդ կարելի ասել աղետի մասին, բայց ադրբեջանցիները խոսում են խաղաղության պայմանագրից։ Այս իրավիճակում համադրելիությունը ինչպիսին է դες։ Ադրբեջանը փորձում է առերևույթ ցույց տալ, թե ինքը խոսում է խաղաղության մասին, դա իրենց տակտիկան է։ Իրենք չեն ասել, մենք չենք ուզում խաղաղություն, ուզում ենք ագրեսիայի միջոցով ճնշել Հայաստանը եւ Արցախը։ Իրենք փորձելու են ներկայացնել իբր իրենք ուզում են խաղաղություն, բայց իրականում իրականացնել այդ նշածած գործողությունները եւ հենց դա էլ անում են։ Ու հենց դրան էլ ուղղված էր նաեւ իրենց այսպես կոչված այդ 5 կետերը։ Տեսեք 5 կետից 3 կետը նշանակում էր այսպես պարունակում էր տարածքային ամբողջականություն բառը տերմինը, այսինքն 5 կետից 3 կետը առնվազն ուղղված էր նրան, որ Արցախը պետք է ճանաչվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, բայց դա ուղիղ կերպով գրված չէ։ Եվ իրենց արտգործնախարարը համապատասխան պաշտոնյաները դա ներկայացնում են իբր որպես Ադրբեջանի կողմից խաղաղության պայմանագրի առաջարկներ, միջազգային իրավունքի վրա հենված կետեր եւ այլն, այսինքն չեզոք ձևակերպումներ, որի տակ իրենք իրականում հասկացանք, թե ինչի նկատի ունեն եւ փորձում են այնպիսի իրավիճակ ստեղծել, որ եթե ենթադրենք Հայաստանը ասի, որ իրենք համաձայն չեն պայմանագիր ստորագրելուն կամ բանակցություններ սկսելուն, ոչ թե ստորագրելուն, նա դրա մասին, ինչպես նշեցի, դեռ շատ վաղ է խոսել նմանատիպ բանի մասին։ Այդ դեպքում իրենք կներկայացնեն, որ այ մենք խաղաղություն ենք ուզում, իսկ Հայաստանը չուզեց այդ խաղաղությունը, հետեւաբար մենք իրականացնում ենք պարտադրում ուժի միջոցով ագրեսիա։
Եվ նմանապես իրենց բոլոր հայտարարություններն էլ դրան են ուղղված, քողարկելու իրենց իրականում ագրեսիվ գործողությունները եւ պարտադրելու ոճը։ Հիմա այս պահին հասկանալի է, որ Մինսկի խմբի շրջանակներում հենց այսօր կամ վաղը բանակցություններ սկսել հնարավոր չէ, հաշվի առնելով նաեւ Ուկրաինայի շուրջ իրավիճակը, բայց դա չի բացառում, որ ապագայում նման հնարավորություն նորից լինելու է, որովհետև ամեն դեպքում հակասություններ Ռուսաստանը եւ Արևմուտքը միշտ ունեցել են, բայց այդ հակասությունները երբեք նախ հավերժ չեն շարունակվել եւ երկրորդը անգամ այդ հակասությունների պարագայում իրենք Արցախի հիմնախնդրի շրջանակներում Արցախի հիմնախնդրի շուրջ նման մոտեցումներ են միշտ ունեցել եւ կարծում եմ միակ ճիշտ ճանապարհը ըստ էության միջազգային միջնորդների տվյալ հենց միջնորդությամբ նրանց միջնորդական ջանքերում ընդհանուր կարգավորումն է խնդրի, որը միայն կարող է կոչվել խաղաղության պայմանագիր, որտեղ պետք է լուծված լինի նաև Արցախի եւ Արցախի կարգավիճակի հարցը, առնվազն միջանկյալ կարգավիճակի հարցը եւ հետագա հստակ քայլերը։ Առանց Արցախի հարցի լուծման խաղաղության պայմանագիր դա չի լինի, դա կարող է կոչվել ենթադրենք Հայաստանի ու Ադրբեջանի ինչ որ հարաբերությունների կարգավորման ինչ որ փաստաթուղթ, բայց ոչ խաղաղության պայմանագիր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Խոսենք նաև ռուս-ուկրաինական հակամարտության մասին, այդ ամեն ինչի ազդեցությունը մեր տարածաշրջանի եւ Հայաստանի վրա ինչպիսին է եւ ինչ պետք է անել հնարավոր վտանգներից խուսափելու համար։ Բնականաբար ազդեցությունը բացասական է բոլոր առումներով եւ դա հասկանալի է։ Իհարկե սա մասնագիտական ոլորտը չէ, ամեն դեպքում մասնագետ պետք չէ լինել հասկանալու համար, որ տնտեսական առումով շատ լուրջ ազդեցություն է ունենալու ու ունենում մեզ վրա, որովհետև Ռուսաստանը մեր ամենախոշոր տնտեսական գործընկերն է, մեր հիմնական արտահանման շուկան է գյուղմթերքի, այս պահին այդ առումով էլ բավականին լուրջ խնդիրներ են առաջացել, այդտեղ բազմաթիվ աշխատողներ ունենք, որոնք այստեղ բարեկամներին, ընտանիքներին գումար են փոխանցում եւ այլն, ռուբլու կուրսի անկումը բավական լուրջ ազդեցություն է ունեցել եւ այլն, բայց բացի տնտեսականից բնականաբար նաեւ քաղաքական, որովհետեւ մենք ունենք մի իրավիճակ, որտեղ ըստ էության ներգրաված բոլոր կողմերը սպասում են, որ Հայաստանը պետք է իր աջակցությունը հայտնի այս կամ այն կողմին եւ բնականաբար կլինի նաեւ որոշակի ճնշում այդ առումով վստահ եմ ու սա շատ վտանգավոր է մեզ համար, որովհետեւ մենք այնպիսի իրավիճակում չենք, որպեսզի նման հակամարտությունների դեպքում ընտրենք բացառապես կողմերից մեկին եւ այդ մյուս կողմերի հետ հարաբերությունները փչացնենք։ Սա նույն խնդիրն է, եթե զուգահեռներ տանենք, օրինակ Իրան, Միացյալ Նահանգներ մեր հարաբերությունների հետ, բնականաբար թե Իրանում պետք է հասկանան, որ մենք Միացյալ Նահանգների հետ պետք է ունենանք հարաբերություններ, թե Միացյալ Նահանգները անկախ իր պատժամիջոցներից, իր քաղաքականությունից պետք է հասկանան, որ մենք չենք կարող առանց Իրանի հետ հարաբերվելու, այստեղ գոյատևել։ Հետևաբար նույն իրավիճակը այստեղ է, մենք չենք կարող օրինակ դադարեցնել մեր հարաբերությունները իսպար Արևմուտքի հետ կամ իսպար դադարեցնել Ռուսաստանի հետ։ Երկուսն էլ շատ աղետալի հետևանքներ ունեն։ Սա մեկ եւ երրորդը իհարկե շատ կարեւոր անվտանգային խնդիրն է։ Ադրբեջանի այս ակտիվացումը Արցախում, ագրեսիվ գործողությունները հստակ երևում են նաև վերլուծել ենք դա թե Ադրբեջանի հայտարարությունների, հռետորաբանության, թե գործողությունների ու դրանց վերջին առնվազն 1 տարվա ընթացքում Արցախի շուրջ համեմատությամբ ու իրենք ակտիվացել են փետրվարի 20-21-ից սկսել են ագրեսիվ գործողությունները խրամորթի ուղղությամբ փետրվարի 24-ից, երբ որ սկսվեցին Ուկրաինայի այսպես հիմնական էսկալացիայի փուլը եւ էլ ավելի ակտիվացել են ու ականանետներ էին կիրառում մարտի 7-ից սկսած, ինչը նախորդ ամիսներին ամենայն դեպս չկար։ Այսինքն առիթից օգտվելու բան է։ Այո, վստահաբար սա Ադրբեջանի կողմից նաև առիթից օգտվելու այսպիսի դեպքեր են, քայլեր են։ Այս իրավիճակում իրենք հասկանում են, որ Ռուսաստանի ուշադրությունը զգալիորեն մեծամասամբ ուղղված է ուկրաինական ուղղությամբ, ռեսուրսները սահմանափակ են այդ առումով եւ փորձում են որքան հնարավորություն ունեն այստեղ ինչ-որ սադրանքներ իրականացնելու։ Եվ իհարկե սա մեզ շատ բարձր կերպով ցույց է տալիս, որ
եթե իրավիճակի ավելի կտրուկ փոփոխություններ լինեն, ապա Ադրբեջանը ավելի կմեծացնի իր սադրանքները, այսինքն կամ ավելի պարզ ասած, այստեղ պետք է հասկանալ, որ ինչքան դրսի խաղացողների ներգրավվածությունը թուլացավ, այդքան Ադրբեջանը իր ձեռքերը ավելի ազատված է համարելու եւ ավելի շատ սադրանքների է դիմելու, զսպող գործոնները ավելի փոքրանալու են եւ սա հստակ ցույց տվեց։ Իրենք թե ուժեղացրեցին ագրեսիվ գործողությունները, հումանիտար խնդիրներ ստեղծելը, թե ամբողջ մամուլով իշխանական հակառուսական քարոզչություն են տանում խաղաղապահների ու խաղաղապահների հրամանատարի դեմ, որ այն մեղավորությունը խաղաղապահներինն է, հայերին են աջակցում եւ այլն եւ այլն, այսինքն այս 3 հիմնական կետերով առնվազն ու հարակից շատ կետերով դա ունի շատ լուրջ բացասական ազդեցություն մեզ վրա եւ բնականաբար այս բոլոր ուղղություններով պետք է մշակենք, հասկանանք ինչ քաղաքականություն են գործադրում, հնարավորինս մինիմալիզացնելու հավանական բացասական հետևանքները։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։